Տեսեք, երբ որ դեռ ամառը սկսվել էր, բազմաթիվ քաղաքական ուժեր եւ քաղաքական գործիչներ խոստումներ էին տալիս, որ մենք ունենալու ենք թեժ աշուն, անկեղծ ասած 2003 կամ 2004 թվականից ակտիվ հետևում եմ քաղաքական գործընթացներին, մի քիչ ավելի ուշ արդեն քաղաքական գործընթացների մեջ եմ, մշտապես մենք ականատես ենք լինում այսպես սեզոնային թեժացումների մասին խոսակցություններին, որոնք որպես կանոն չեն լինում։ Իրականում վստահ եմ, որ սպասում է մեծ բախում ու լինելու է այդ մեծ բախումը, բայց լինելու է ոչ թե հիմա, այլ լինելու է առաջիկա 1 կամ 2 տարվա ընթացքում, այսինքն մինչև խորհրդարանական ընտրությունները։ Եվ այդ մեծ բախման գործընթացում իրենց լրջագույն դերակատարություն են ունենալու ոչ միայն այսպես կոչված քառյակը, այլ նաև նախ եւ առաջ երկրորդ նախագահը կամ նրա վերադարձը, այսպես կարելի ասել։ Հիմա մեծ հարց է, թե որքանով այս ամեն ինչ այսպես ժողովուրդը որևիցե ձևով մեր բնակչությունը որևիցե ձևով օգուտ կխաղի, որովհետև իրականում մեծ հաշվում ընթանալու է ոչ թե գաղափարների, ոչ թե ծրագրերի պայքար, այլ ընթանալու է զուտ աթոռի եւ իշխանության վերաբաշխման կռիվ, ու լուրջ կռիվ լինելու, այսպես ասենք, անգամ վստահ եմ, որ մի կողմից մեծ դերակատարություն ունենալու օլիգարխիան որպես հավաքական կերպար, իսկ ես մեկ անգամ չէ, որ առիթ եմ ունեցել ասելու, որ օլիգարխիան մեր ժողովրդի չարիքն է։ Մեր երկրի քաղցկեղն է, որ ձևավորվեց 90-ական թվականների այսպես վերջերին, հետո որպես ինստիտուտ կայացավ Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք, իսկ արդեն իշխանական համակարգում իր ամուր դերակատարությունը ունեցավ վերջին տարիների ընթացքում։ Հիմա որևիցե գործընթաց հանգեցնելու է ֆալստարտի եւ այսպես կարելի է ասել, որ երբ որ հետևում են քաղաքական գործընթացներին, կան քաղաքական գործիչներ, որ արդեն սկսել են իրենց նախագահական կամպանիան, բայց այս ամենը հանգեցնելու է ֆալստարտի, որովհետեւ այդ մարդիկ ձեռում են մեծ սպասումներ, տալիս են բազմաթիվ եւ բազմապիսի խոսումներ, իրենց շուրջ աճեցնում են այդ սպասումները, այդ սպասումները որպես կանոն վերջում խոսը գործից չի անցնում եւ էլի լինելու է հիասթափության մի ամբողջ շքերթ։ Մենք որպես արտախորհրդարանական ուժի արտախորհրդարանական ուժի ներկայացուցիչներ, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ներկայացուցիչներ, խորապես վստահ ենք, որ այս գործընթացը եւս մեկ անգամ, այսպես ասենք, սասանելու է կամ ջարդելու է մեր պետության հիմքերը, այսինքն այս առաջիկա սպասվող բախումը եւ դրա հետևանքով նորից մեր ժողովուրդը որևիցե բան չի գտնելու, ավելին լինելու է մեծ հիասթափություն։ Հիմա համենայն դեպս այս տարի սպասել այսպես թեժ աշունի եւ սպասել, որ որևիցե լուրջ գործընթաց տեղի կունենա, չեմ կարծում։ Բոլոր քաղաքական ուժերը վերադասավորումների մեջ են, այսպես շախմատային կամ ֆուտբոլային լեզվով փորձենք ասել, վերադասավորումների մեջ են, եւ այդ վերադասավորումների արդյունքում արդեն բուն պայքարը կընթանա 2015 թվականի աշնանից կամ 2016 թվականին։ Համենայն դեպս մենք նույնպես որոշակի քաղաքական ծրագրեր ունենք, պատրաստում ենք առաջիկա 2 ամսում մեր կուսակցության հանրահավաքը հրավիրել եւ հիմնական շեշտադրումը լինելու է սոցիալական խնդիրները, նրանք, որոնք իսկապես սպառնում են մեր ժողովրդին, կուսակցությունը ձախ սոցիալիստական, սոցիալ-դեմոկրատական ուղղվածության քաղաքական կազմակերպություն է, եւ այս գործընթացում մենք փորձելու ենք հիմնականում բարձրացնել հենց նախ եւ առաջ սուր սոցիալական հարցերը, որոնք այսօր կան։ Վստահ այսպես չեմ կարող ասել, որ այդ հանրահավաքը կարողանա ինչ-որ բեկում մտցնել քաղաքական գործընթացում, բայց համենայն դեպս մենք մեր խոսքը պատրաստվում ենք եւ ասելու ենք առաջիկա գործընթացների ժամանակ։ Եթե ոչ քառյակն ամբողջությամբ, ապա քառյակի դերակատարներից 2-3-ը առնվազն սպասարկեն Ռոբերտ Քոչարյանի վերադարձը։ Իսկ այն, որ Ռոբերտ Քոչարյանը վերադառնալու է, դա փաստ է արդեն։ Եվ նաև այն, որ այդ վերադարձի արդյունքում մեզ ոչ մի լավ բան չի սպասում, դա նույնպես նորից եմ ֆորին համոզման փաստ է, որովհետև անկեղծ ասած, այսպես գիշերով նայեցի, հա, իր պրոպագանդիստական ֆիլմը ու հազարավոր հարցեր բաց մնացին։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը վերադարձավ մեծ քաղաքականություն 10 տարվա լռությունից հետո, լավ կամ վատ նա ժողովրդին հաշվետվություն ներկայացրեց։
Այսինքն ասեց իմ ընթացքում սա եղել, այս հարցերի պատասխանը այսպես, կարող ենք հավատալ, կարող ենք չհավատալ, դա հարցի երկրորդ կողմն է։ Քոչարյանի իշխանության ժամանակ ուտոպիա էր այս ֆիլմի եւ ընդհանրապես իր կողմնակիցների այսպես վերլուծությունների արդյունքում։ Այսինքն մենք չենք ունեցել 99 թվականի հոկտեմբեր 27։ Մենք չենք ունեցել 2003 թվականի ապրիլի 12-ից լույս 13-ի գիշերը։ Ուղղակի ջարդ էր ժողովուրդ, երկու կողմից փակեցին, ես այնտեղ երկու կողմից փակեցին, այդ ժամանակ Ազատություն ռադիոկայանում մեր աշխատանքը պես լրագրողի գնացել, փակեցին այսպես ջարդ, բառից բուն իմաստով, այսպես ոնց որ կոլցո օպերացիան լիներ, հա, տխրահրճակ։ Մենք չենք ունեցել ապրիլի, ներողություն, մարտի 1։ Մենք չենք ունեցել դրանից առաջ տասնյակ քաղաքական սպանություններ, հանցագործությունները, որոնք չբացահայտված են։ Տավլից ես չեմ ասում, որ դա եղել է Ռոբերտ Քոչարյանի հրահանգով, բայց համենայնպես եղել է իր իշխանության տարիներին եւ մնացել է չբացահայտված։ Ինչ ասեմ, մենք չենք ունեցել միակ անկախ հեռուստաընկերության Ամեքլուսի փակում, հա։ Ու բազմաթիվ նմանատիպ այլ բաներ, հա, փողոցում ուղղակի մարդուն իր խոսքի համար կարող են բռնել եւ ծեծել ու բազմաթիվ նման դեպքեր եղան եւ ինչ ասեմ, հայտնի գեներալի ծեծեցին, ասենք, Հանրապետություն կուսակցությունից Սուրեն Աբրամյանին, եթե հիշում եք, ինչ-որ մի խոսք ասելու համար արձակվեցին վրան, քանի օքի քաղաքական բանտարկյաններ հայտնվեցին բանտերում։ Այսինքն այս ամբողջ հարցերի պատասխանը չկա ընդհանրապես, որևիցե մեկը այս թեմայով ոչինչ չի խոսում, բայց ինչ որ երկու հատ արտադրամաս է բացվել, հա, այդ արտադրամասը շատ կարևոր էր, հա, Լիսի հիմնադրամը կամ Քրկոյանը մեծ գումարներ Հայաստան ներարկեց Հայաստանի տնտեսության մեջ, հիմա հարցի երկրորդ կողմը դա որքանով էր նպատակային ծախսվել, բայց ինչ որ աշխուժություն տիրեց եւ դրա արդյունքում, այսինքն մենք պետք է սպասենք, որ երկրորդն գիտեք, յուրաքանչյուր քաղաքական գործիչ, մանավանդ պատկառելի քաղաքական գործիչ եւ տարիքով շատ ավելի մեծ քաղաքական եւ մեծ բեքգրաունդ, մեծ կենսագրություն ունեցող քաղաքական գործիչ, երբ որ խոսում է իր վերադարձի կամ իր գործընթացների մասին, ինքը պետք է մի փոքր ազնվություն փորձի մտցնել այդ ամեն ինչի մեջ, այսինքն ժողովրդին հրապարակային հաշվետվություն տա, թե ինքը ինչ արել եւ ինչ չի արել։ Այսպես չարությամբ, այսպես սեփական բացառիկության վրա համոզված վերադառնալը մեծ հակազդեցություն է ստեղծելու ժողովրդի շրջանում եւ Չերենգուսակցությունը այդ հակազդեցություն ստեղծողներից մեկն է լինելու, ես վստահեցնում եմ դրանում։ Մեր կուսակցությունը վստահ է այդ հակազդեցություն ստեղծողներից մեկն է լինելու։